Վանաձորի եւ Երևանի դեպքում ինձ համար պարզ է մենք ինչպես ենք գործելու, ճիշտն ասած Իջևանի մասով որոշակի լարվածություն կար եւ կա, որովհետեւ այնտեղ 0-ից ստադիոն պիտի կառուցվի, բայց ես ուրախությամբ տեղեկացա, որ կան ընկերություններ, որոնք ոչ միայն պարտավորվում են, որ կարճ ժամանակում որոշակի նախագծով կկառուցեն ստադիոն, այլև իրենք արդեն այդպիսի փորձ ունեն, այսինքն այնպես չի, որ իրենք ասում են, այլ մենք գիտենք կոնկրետ տեղերում, որ իրենք կոնկրետ ժամկետներում իրականացրել են, եւ սա շատ լավ նորություն է, պարոն Խաչատրյան, մենք պետքա այս պահից սկսած որոշումներ կայացրենք, որովհետեւ այսինքն երկար-բարակ քննարկումների կարիք չունենք, մանավանդ որ երկար-բարակ քննարկումները արել ենք, որովհետև ամեն փուլի հետ մեզ ազդակները եկել են, որ ոնց որ թե դրական հունով են ընթանում process-ները եւ այլն, եւ այդ տրամաբանությամբ մենք կշարունակենք առաջ շարժվել, բայց հիմա այստեղ ի՞նչն է կարևոր, կառավարությունը, այո, պետք է պատրաստվի, պատրաստվում է եւ կպատրաստվի, բայց այստեղ մենակ կառավարության խնդիրը չի։ Մասնավոր հատվածը 100,000 զբոսաշրջիկ, հարգելի գործընկերներ, մենք վստահ չեմ, թե մենք երբևէ նույն ժամանակը 2 ամսում այդքան մեծ թիվ ենք ընդունել ենք եւ պետքա հյուրանոցային ոլորտի այն ներդրումները, որոնք ընթացքի մեջ են, մտածում են, պետքա իրանց քաջալերել, երկրորդը սննդի, հանրային սննդի ոլորտում կան էլի պետքա հասկանալ, որովհետև այդքան մարդիկ մտնեն, ասենք ենթադրենք Իջևան կարող է սնունդը վերջանան տեղի